Ալավերդու Չարենցի անվան դպրոցում միջոցառում է Հերոս տղաները մեր խորագրով։ Միջոցառումը մեկնարկում է միասնական աղոթքով։ Ներկաների շարքում 44-օրյա պատերազմում մարտնչած տղաների հարազատներն են, նաև պատերազմին մասնակից Հերոս տղաներից երկուսը, հրազենային վիրավորում և կոտրվածքներ ստացած ու հիմա ապաքինման փուլում գտնվող ժամկետային զինծառայող Արա Ավետյանն ու ոստիկանության ավագ սերժանտ և Շուշիում վիրավորում ստացած Գարիկ Քոչինյանը։ Ցերեկույթը դեպետ թաղամասից 44-օրյա պատերազմին մասնակցած զինվորներին մեծարելու նպատակ ուներ։ 44-օրյա մրցավաշն ավարտվեց, սակայն թողեց մի անջնջելի հետք, խորագոցներ, լիցավով, կսկիծով, մրմուռով, ավերված ու ամայացած հոգիներով, փշրված սրտերով։ Ցավն ամեն ուրողեկցում է մեզ, 44 օր մի ամբողջ ժողովուրդ չապրեց, անշնչացավ յուրաքանչյուր Հերոսի հետ։ Չարենցի դպրոցում աշակերտած Էրիկ Եգանյանը 2007 թվականից խաղաղապահ ջոկատի կազմում ծառայել է Աֆղանստանում, ապա Կոսովոյում, մասնակցել նաև ապրիլյան քառորյա պատերազմին, իսկ վերջին պատերազմում ընկել Հերոսի մահով, փրկելով հրամանատարին։ Հերոսը հանգչում է Եռաբլուրում։ Արցախյան երկրորդ պատերազմին մասնակից տղաներից շատերն այսօր էլ շարունակում են ծառայությունը ու թեպետ շատերն են վիրավորվել, բայց ապաքինվել ու կրկին միացել են հայրենիքի պաշտպանության վեհ գործին։ Նրանցից Աղաս Բարսեղյանը, Արեն Հարությունյանն ու Հայկ Դալլաքյանը իրենց մանկության ու զինակից ընկերների հետ դպրոցի ու ամբողջ թաղամասի պարծանքն են։ Այս պատերազմում ես շփվեցի իմ աշակերտների հետ և ուրիշ անցանոթների հետ։ Եվ մի ժողովրդական, այսինքն սա ժողովրդական չէ, սա ժողովրդի մեջ արդեն տարածված է, հեղինակն են ասում են, թե Բիսմարկն է, ինչ նկատեցի, այս տղաները շատ համեստ են, ասիկ գուցե ցնցման մեջ են, շոկի մեջ են, անցնի ժամանակ, շատ համեստ, իրանց պատերազմից պատմում են շատ համեստորեն, առանց գույները թանձրացնելու, այս տեսա Արային, տեսա հենց ամիջապես դեր վերքերը, կարելի ասել, այդ այգունից գրոշ էր գնում, մեր Գարիկին, Դալլաքյանին, կարծես միսանդրի կտավ լինեին բոլորը, համեստորեն, հուստատվեց ես խոսքը։ Ստում են զինվորները պատերազմից հետո, որսորները որսից հետո և պատգամավորը մինչև ընտրվելը։ Մեր զինվորները չստեցին։ Հերոս տղաների սխրանքի, ոգու արիության ու հայրենասիրության, նրանց մարդ տեսակի մասին պատմում են դպրոցի աշակերտները, մեծարանքի ու երախտիքի խոսքեր հղելով նրանց հարազատներին։ Բարձր մի խոսեք, խորանն են պղծել, արյուն են խմում բորենիները, մեր փակի վսեմ ոգին են գետնել և կրկջում են մարդակերները։ Բարձր մի խոսեք, վարեք մոտերը։ Լուր տարեք դաժան հարվածը դավի, թող հանգիս գտնեն լույս հոգիները սուրբ տաճարներում մար տիեզերքին։ Համադպրոցական ցերեկույթին մասնակցում են ավագ դասարանների աշակերտներ, իսկ կազմակերպիչներն են դպրոցի մանկավարժներ Լիլի Սիմոնյանն ու Գոհար Ավետյանը, վերջինս Հերոս Արա Ավետյանի մայրն է։ Ճիշտն ասած, միջոցառումը վաղուց էր նախատեսված, որ պիտի արվի, սակայն հանգամանքների վերումով հետաձգվեց, մեր Գարիկը երկրորդ վիրահատության գնաց, դրա համար այսքան ուշացավ, մենք որոշել էինք բավականին շուտ անենք սա, մեր հարգանքի տուրքը, վերաբերմունքը մեր Հերոս տղաներին մատուցելու համար։ Հնչում են գնահատանքի ու երախտիքի խոսքեր։ 44-օրյա պատերազմը թրի մի հարվածով մի ամբողջ ազգի կյանք կիսեց երկու մասի՝ պատերազմից առաջ և պատերազմից հետո։ Փոխվեցին շատ արժեքներ, շատ դասեր քաղեցինք, բայց ցավոք շատ բան կորցրեցինք։ Ես խոնարհվում եմ մեր բոլոր զոհերի շիրիմներին։ Առաջինը, որ կցանկանամ մաղթեմ, դա մեր երկրին խաղաղությունն է։ Հարգելիներս, մի բան եմ շատ խնդրում, սիրեք ձեր զինվորին, ոչ մի բան մեկ խնայ ձեր զինվորի համար, ով չի կերակրում իր զինվորին, կերակրում է ուրիշի բանակին, ձեզ անկեղծ եմ ասում։ Հավատացեք, այսօրվա գրավականը հայոց պետականության, հայ ժողովրդի ապրելու գրավականը դա հայոց բանակն է։ Ցերեկույթն աշակերտներն ամփոփեցին անժխտելի մի իրողություն հաստատելով, որ հայն անկոտրում է,
նրա ապրելու և արարելու կամքն աննկուն։